Lazarian. Shot-ը փոխանցել է Գրիգոր Աղեկյանը, Սուրանկյանից հարված գոլ։ Գրիգոր Աղեկյանը Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում Արցախի առաջին գոլն է խփում հանդիպման 54-րդ րոպեին։ Գրիգոր Աղեկյանը ատեստում է կրկնապատկերը Էմիլ Եղեզարյանի շատ լավ փոխանցումը եւ թիկունքից։ Կպոդոյի թիկունքից առաջ շարժվելով Աղեկյանը մեծ արագությամբ փորձեց առաջ շարժվել, բայց չհասավ գնդակին, այնուհետև խլում է Աղեկյանը, հարված եւ գոլ։ 70-րդ րոպեին փոխանցում Արթուր Գրիգորյան կարող է վտանգավոր լինել փոխանցում Էդուարդ Ավաքյանին։ Հարված եւ գնդակը դարպասում է։ Էդուարդ Ավաքյանը հիանալի գոլի հեղինակ է դառնում, հավասարեցնելով հաշիվը։ Դառնում Էդուարդ Ավաքյանը։ Տեսնում ենք կրկնապատկերը հանդիպման 82-րդ րոպեին։ Անկասե խաղարկում են անկյունային Արցախի ֆուտբոլիստները։ Նարեգյոզալյան հարված եւ գոլ։ Ամլետասյանը բացում է Խավիար Շիրազիպան 32-րդ րոպեին Արցախ Ջանձասարքապան 1-0։ Եվ դեպի Նարեգյոզալյանը մնաց գնդակով Գյոզալյանը։ Եվ շատ լավ փոխանցում դեպի Նարեգյոզալյանը 2 րոպեում Արցախը երկրորդ գոլն է խփում, ահա տեսնում ենք Նորայր Գյոզալյանի ֆանտաստիկ փոխանցումը եւ Մարատ Բուրայևի բացումը եւ համաստիրապես Էմիլ Եղիազարյանը գնդակ ուղարկում է դեպի Տուգանյան հրապարակ հավաս դարպասից եւ 1-1 պատասխան գնդակը երկրորդ քաղաքեսում խփում են հիմա Արցախի ֆուտբոլիստները ու այստեղ սպասեց եւ հիմա փոխանցումը կատարում է եւ դարձում է դարպասին Ավաքյանը եւ գրավում է դարպասը, այսպես խապեց բոլորին, այդ թվում մեզ Էդուարդ Ավաքյանը։ Այո, հիանալի ստացվեց, եթե կարելի է ցածք համարել այս 10-րդ գնդակն է բաց թողնում Լորին, այդ մասին խոսեցինք, այս տուրը բաց է թողնում Արցախը, մնում է 6 միավորով եւ նրան կարող է շրջանցել Արարատը, վտանգավոր դրություն է եւ գոլ։ Այսպես այնուամենայնիվ Արցախը կրճատեց հաշիվը եւ սցենարը կրկնվում է։ Սցենարը կրկնվում է։ Երրորդ տուրի հավական լավներ այսօր Ալեքսանդր Կոնովն էլ այդքան վստահ հանդիպում չանցկացրեց եւ այստեղ դժվար է դարպասը։ Հիմա արդեն գործողությունները տեղի են ունենում Շիրակի Տուգանայի հրապարակի մատույցներում, Արցախը մտնում է Տուգանայի հրապարակ, վտանգավոր պայը հարված, հետը մղում գտակը նորից հարված եւ հաշիվը դառնում է 1-1։ Ափսոս, որտեղ է իր մեր պաշտպանները։ Մտնում է Տուգանայի հրապարակ, փոխանցում է կատարում դեպի Էդուարդ Ավաքյանը, իսկ ահա Մարկարյան ուժգին հարված, գնդակին հասնում է Պաստորեն։ Գրիգոր Աղեկյանը վտանգավոր պայը հարված եւ հաշիվը դառնում է 1-2-68-րդ րոպեին։ Ցավոք Երմակովը ոչինչ անել չկարողացավ։ Էմիլ Եղիազարյանն է շարժվում է առաջ փոխանցում եւ Արցախի ֆուտբոլիստները մեծ արագության տակ փորձում են մտնել Շիրակի Տուգանայի հրապարակ։ Հարված եւ հաշիվը դառնում է 1-3։ Նորից տեսնեք ինչ տեղի ունեցավ, գնդակով առաջ է շարժվում նոր խաղադաշտ մտած Սարգիս Բալոյանը եւ 77-րդ րոպեին ակցիան շրջանցելու։ Գրիգոր Աղեկյանն ունի խփած
3 գնդակ, իսկ այստեղ տեսնում եք հաշիվը դառնում է արդեն 1-2. Ահա տեսնում եք հակադիր եզրից եկավ փոխանցում եւ այստեղ